Հայը պետք է հարուստ ապրի, ոչ թե բանկերի տակ ճաշված։ Այսօր շատ հայեր ապրում են մի իրականության մեջ, որտեղ աշխատում են օր ու գիշեր, բայց չեն կարողանում ազատ շնչել։ Ամիսը գալիս է, վարկը թակում է դուռը։ Աշխատավարձը գալիս է, անմիջապես գնում է բանկ։ Մարդը չի հասցնում ապրել, որովհետև անընդհատ փակում է պարտք։ Սա նորմալ չէ։ Սա արդար չէ։ Մարդը չպետք է իր կյանքը նվիրի միայն վարկ փակելուն։ Հանրային ձայնի ծրագիրը հստակ է եւ արդար։ Եթե մարդը արդեն վճարել է իր վերջացած գումարի կրկնակին, վերջ, բավարար է, այդ վարկը պետք է զրոյացվի։ Պարզ ասած, եթե վերցրել ես օրինակ 1 միլիոն, բայց արդեն վերադարձրել ես 2 միլիոն, դու քո պահքը փակել ես։ Մնացած այլևս արդար չէ քեզանից պահանջել։ Սա մարդկանց օգնություն չէ միայն, սա մարդկանց ազատագրում է։ Երբ մարդը ազատվում է վարկից, նա սկսում է ապրել, նա սկսում է մտածել ոչ թե ինչպես փակեմ, այլ ինչպես ստեղծեմ։ Ընտանիքը շունչ է քաշում, երեխաները ավելի ապահով ապագա են տեսնում։ Մարդը սկսում է հավատալ իր երկրին։ Տնտեսությունն էլ է շահում, որովհետև մարդկանց փողը մնում է մարդկանց մոտ, ոչ թե միայն բանկերում։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում մարդը ճապրի վախով։ Չմտածի ամեն օր, այս ամիս ոնց եմ փակելու վարկս։ Մենք ուզում ենք, որ հայը ապրի արժանապատիվ, ազատ, վստահ։ Հայը պետք է հարուստ ապրի, ոչ թե միայն փողերով, այլ կյանքով, ոչ թե բանկի համար, այլ իր ընտանիքի համար։ Հանրային ձայն կուսակցությունը սա է առաջարկում հայ ժողովրդին։